Հոգևոր դերը այցելեց Աթենքի մեջ Սուրբ Էջմիածնի աթոռի ներգայացուցիչ Արաքելական Վարդապետին։ Հունաստանի հայ կաթողիկե եկեղեցու հիմնադրության 100-ամյա գիշերչակիցի մեջ Դանեն Գիրիգյո կաթողիկե հայոց ամենաբադիվ և կերերչանիկ տեր Ռաֆայել Պետրոս 21-րդ կաթողիկոս պատրիարքը այցելեց Աթենքի հայ Արաքելական եկեղեցու Սուրբ Էջմիածնի աթոռի ներգայացուցիչ Խորեն Վարդապետ Արաքելյանի, ընկերակցությամբ Պերիո հայ կաթողիկե թեմի առաջնորդ Արիաբադիվ հայր Պետրոս Արքեպիսկոպոս Միրիաթյանի, Աթենքի հայ կաթողիկեներու Արաքելական Ղարավարիչի և խումբ կահանաներու, եկեղեցու օղանչներով ու շարականներով Խորեն Վարդապետ Արաքելյան ընդունեց ամենաբադիվ հոգևոր դերը և անօրեն ընկերակցող պատվիրակությունը Սուրբ Աստվածածին եկեղեցու մուտքին։ Ապա բոլորը ուղվեցան դեպի եկեղեցու խորանը, ուր շնորհակալական աղոթքը բարձրացուցին Արաստված երկու եկեղեցիներու զավակ տերուն դիտավորության համար ավադացյալներու ներկայությամբ։ Այս առիթով Խորեն Վարդապետ Արաքելյան ողջունի խոսքն ուղեց հոգևոր դիրոջ և անոր ընկերակցող պատվիրակության, բարձր կնահատելով անոր հովվապետական այցելությունը, որ տեղի ունենա Հունաստանի հայ կաթողիկե եկեղեցու 100-ամյակի առիթով։ Հոգևոր դերը իր ղարքին շնորհակալություն հայտնեց Արաքելական հոգևորականին և հավատացյալ ժողովրդին անոնց եղբայրական ընդունելության համար, որ գարդացոլ է երկու եկեղեցիներու միջև ջերմ ու սերտ հարաբերությունը։ Աղոթքի ավարտին ամենաբադիվ հոգևոր դերը հուշանվերներ բարգեւեց Խորեն Վարդապետ Արաքելյանին, իմաստնավորի կարդինալ Աղաջանյանի մասին գենսակրական ու պատմական հադորը, ապա անոնք եկեղեցու մեջ շրջեցան և ծանոթացան անոր պատմության և հնամենի առանձնահատկություններուն։